Կյանքում որևէ բան անհետ չի կորչում։ Երբեմն մեզ աննշմար թվացող երևույթն անգամ թողնում է հետք, քանի որ ամեն բան կրկնվում է, ամեն ինչ շրջապտույտի արդյունքում դարձյալ վերադառնում։ Այս պատմությունը սկսվեց գրվել 1937 թվականին Լենինականում, սակայն մինչ այդ կար նախապատմություն։ Ալբերտ Մկրտչյանի ծնողները գաղթել են Արևմտյան Հայաստանից, Վանից ու Մուշից։ Սարյանը Ֆրունզիկին հարցնում է. «Այդ տղա դու որտեղացի ես»։ Ասում է, «Վարպետ, ասում է, հայրս մշեցի է, մայրս Վանեցի է, ես էլ ծնվել եմ Լենինականում»։ Ասում է, «Այդ տղա իսկական Երևանցի ես»։ Սովորական մարդիկ էին իմ ծնողները, մայրս տեքստիլագործների ճաշարանում ամանդվացող էր, հայրս այնտեղ նույն գործարանում տաբելշիկ էր։ Տեքստիլ կոմբինատում աշխատելիս, 24 թվականին բացվել է տեքստիլ կոմբինատը, արդեն նրանք մեծացել են, արդեն այդտեղ են աշխատել, նու մշուղը տեսել է սանամին, և Վանեցիները զորով ամուսնացել են Մուշային սանամի հետ, ինչով դեպքեր է կատարվել եւ այլ։ Հետո ծնվել է Ֆրունզիկը։ Ալբերտ Մկրտչյանը ծնվել է մի տարում, որ հետագայում թողեց իր հետքը, տարեթիվ, որը ճակատագրեց ժողովուրդների, տարեթիվ, որ շատ ընտանիքներում թողեց իր անջնջելի հետքը, վաղ, որ անկախ տարիքից ու կարգավիճակից ուներ յուրաքանչյուրը։ Ես ադում եմ այդ թիվը, որ թվին ես ծնվել եմ, և երբ մինչև իմ կյանքի վերջը կադեմ, դա ինձ չեմ ադում, 37 թիվն եմ ադում, ծնվել եմ 37 թվին, դա այն թիվն էր, երբ որ Սիբիրները էին ուղարկում մարդկանց, անմեղ մարդկանց, դա այն թիվն էր, որ տանում էին ու գնդակահարում էին, դա այն թիվն էր, որ ամբողջ ժողովուրդը վախի մեջ էր ապրում։ Հետագայում շատ էի կարոտել մի լուսամուտի, որը ձգվում էի, հասնում էի առաջին հարկի պադուաններ, դա բռնում, հասնում էի, գլուխը սանում էի, որ ներսից մայրս տեսներ, և իր խորոված կարտոֆիլները տար ինձ, որ ես տանեի տուն, և մենք ուտեինք։ Նու անցան ինչ-որ շատ տարիներ, երբ որ ես գնացել էի Լենինական ու հանգած ես մոտեցա, ասի ես մի գնամ այդ պադուանին մի հատ, դի գնամ այդ պադուանի այդ քարը մի հատ համբուրեմ, ու որ չտեսա, այդ պադուանն իմ էստեղից հետ է։ Տխրեցի սարսափելի, որ այդ տարիները անցել են։ Ռեժիսորի հայրը հիվանդ էր, նրան պատերազմ չտարան։ Մինչ հիմա էլ ռեժիսորը շատ կարոտով ու մեծ ցավով է հիշում այդ օրերը, քանի որ գրեթե չկար ընտանիք, որ չկրեր պատերազմի կորուստը։ Ֆիլմեր, որոնցից ամեն մեկը ևս մեկ անգամ վերադարձ է դեպի իր մանկությունն ու կենսագրությունը։ Հին օրերի երգը ֆիլմը առաջին սցենարը կոչվում էր «Իմ լավ բարի մարդիկ»։ Եվ իսկապես իմ լավ բարի մարդիկ, հարևանի տղամարդիկ, կանայք, կամաց-կամաց վերանում էին տղամարդիկ, որը օգվում էր հաջորդ օրին երկուկի չկան, հետո մյուսը օրը չկան, և ավելանում էին սևազգեստ կանայք։ Ես չէի հասկանում դա ինչ բան է։ Ես այնքան չէի հասկանում, որ երբ որ նույն հին օրերի երգի ֆիլմում, երբ որ փոստատար Նիկոլը ինձ ա տվել այդ սև թուղթը, և մենք ուրա կորալով վազում ենք
տալիս էինք հաստատ տիրոջ, որտեղ մենք չգիտենք ինչ բան է սև թուղթ։ Մտնում ենք շուկա, ուրեմն մատով մեղր ենք փախցնում, ֆունզիկի աչքերին ենք քսում, եւ մի հատ տոբրակ իմ լզին, եւ ֆունզը երկում էր, ես իր ձեռքը որպես կույր բռնում էի, վագոնից վագոն անցնում էինք, հաց ու պանիր ու բան կամ պող հավաքելով անցնում էինք, ու մի օր էլ մեկը այդ պրավատնիկներից մեկը ճանաչեց, ասաց այ մա դես մուշերի տղերքն են, եւ ընկավ մեր հետևից։ Ժողովուրդ, դուք իմ տղեն չի։ Իսկ Արմենը չի։ Արմենն է։ Ես քեզի դուր հլա։ Մուշե։ Մարդը սողի։ Ինչ կերես, մուշե։ Կորնամ ես էդ։ Վագոններում քաշ կոքաս, հա։ Հաց կմուրաս, հա։ Որը դես կորցրել, հա։ Կայնի։ Կայնի քեզի քսեմ։ Արմեն։ Արմեն։ Մուշե դուք ինչ։ Կայնի քսեմ։ Ես Դո շանլա գոտ, կայնի քեզ գսեմ, չեմ գրնա վարձը, կայնի, կայնի, արմեն, արմեն, խնդրեմ գը, կայնի, քեզ գսեմ կայնի, արմեն ճան։ Ամոթ է, ամոթ։ Հող էր հետ պրկերել է, էրեքին ինչի կտանք է։ Մոտի գարի, մի վախենա, արմեն ճան։ Գնա, գնա։ Հերդ է, ամեն ինչ կեղնի, հերսն է լավ, մի վախենա։ Մամա! Ժամանակաշրջանն ամենուր ասում էր իր խոսքը, կար մտահոգություն, կար հետագա կյանքի շարունակման բանաձևը գտնելու անլուծելի խնդիրը։ Ես հիշում եմ, որ բոլոր իրարցնողներով գալիս էին դպրոցը, որ ընդունվեին, հենց այդ նույն ակումբի հետևի մասում էր գտնվում։ Ես էլ գնացի ընդունվեցի դպրոց մենակ, հետո վազելով եկա տուն, հայրս ու մայրս նստած էին, ուրախացած չչացի, որ դպրոց են ընդունվել։ Եվ մինչև հիմա ես տարապում եմ, թե ինչու իրենք ոչ մի ռեակցիա չտվեցին։ Ընդամենը լուր հայրս գլուխը շոյեց, անտարբեր ասեց, լավ ես արել։ Ըստ երևույթին իրենց հոգեվիճակը այնպիսին չէր, որովհետև ըստերտին չէին հասցնում էլի։ Ռեժիսորը 10 տարեկան է, երբ դաժանությամբ ժամանակաշրջանը կրկին հիշեցրեց իր մասին։ Այս անգամ ձերբակալեցին նրա հորը։ Որքան է ցավալի էր երեխայի համար, այդուհանդերձ կան նախագծված ուղի, որով շարժվում է ճակատագիրը։ Իր ընկերները մատնել էին, որ ոտքի վրա պատած պիաս կա, և բռնեցին, դատեցին, ուղարկեցին արտիկ, արտիկի բերդը։
Նույնպես ստացվեց, որ մենք գնում ենք այս ճաղերի արանքից, տեսնում ենք մեր որը, և մայրս բաներ էր սարկում, պապիրոսներ էր առնում, չգիտես ինչ որ հաց, պանիր և այն և այն են, որ Ֆրունզիկը տաներ մորս, և իմ բոլոր ֆիլմերում, մեր կենսագրությունից հատվածներ կան։ Ֆրունզիկ ինձանից 7 տարի մեծ էր, և որ Ֆրունզիկ արդեն մեր 3 հարգանի շենք էր, մենք 2-րդ հարգում ենք ապրում, 2-րդ հարգի հարտակում արդեն ներկայացում էր տալիս Ֆրունզիկ մեզ, 10 տարեկան ասելում, երեխաներից, առաջի մոնո ներկայացումը ես տեսել եմ այդ ժամանակ, առաջի մոնո ներկայացումը դեռ պատերազմն էր չէր սկսվել, և այդպես շարունակվեց, և ոչ միայն մենք երեխաներս, որ աստիճանների վրա նստած նայում ենք Ֆրունզիկի ներկայացումը, այն նաև մեծահասակներն էլ հետո գալիս էին, մեծ ուրախությամբ նայում էին։ Ռեժիսոր դառնալու համար պահանջվեցին տարիներ, որոնց նախորդեցին բազմաթիվ իրադարձություններ։ Գյումրիում, այն ժամանակ Լենինականում, Ալբերտ Մկրտչյանն ընդունվեց Մերկուրովի անվան նկարչական ստուդիա։ Միշտ երազել եմ դառնալ նկարիչ, շարժման մեջ դնել նկարներս։ Հիմա էլ եմ երազում, ասում է ռեժիսորը։ Ռուսալկա էր նկարել, այս պատին, այսպես ռուսալկա, և արդեն մեր մանկության տանգոյում կա, երբ որ ինքը կանոնով Մեհրի ձեռքերին խփում էր այն օրը, որը չէր նկարում Մեհրը, շատ էր ուզում, որ Մեհրը նկարիչ դառնար, և այդ ցանկությունը որս այս տերությունի մեջ մտել էր։ Այս ամենին հաջորդեց Գեղարվեստաթատերական ինստիտուտը։ Ֆրունզիկի հին շալվարն էի հագնում, գոտի չունեի, թելեր կապած, Ռաչիկ Աշոյանը միշտ հիշում է այդ։ Ռեժիսորը ժամանակի ընթացքում կերտեց տարբեր դերեր, խաղաց տարբեր մարդկանց, սակայն անցնում էր ժամանակը ու չէր մարում նրա երազանքը դառնալ ռեժիսոր։ Գուցե պատճառն այն էր, որ նա ուզում էր հենց իր ֆիլմերի միջոցով ասել այն, ինչը գուցե ուզում էր շատ շատերին։ Իմ ֆիլմերը ժողովրդի մասին են, ֆիլմեր, ուր կա ժողովրդի ցավը, կենցաղը։ Հիմա անցել են տարիներ, յուրաքանչյուր ժամանակաշրջան տեղ է գտել ֆիլմերից մեկում, յուրաքանչյուրում կա օրերի հետ գրվող պատմությունը, մարդու կենսագրությունը, որն անկախ ամեն ինչից որևէ բանի չի ենթարկվում։ Իմ կյանքը նման է լաբիրինթոսի, որը շարունակվում է, սակայն այդ ամենում է հետաքրքրությունը, այլապես չեն լինի ֆիլմերը, որոնք հարազատ են ինձ, չեն լինի կերպարները, ում շնորհիվ արտահայտվել են ասելիքներ, ասում է ռեժիսորը։ Նրա կյանքում ամենադժվար պահը 1988 թվականն էր, երբ երկրաշարժն ավերեց իր ծննդավայրը։ Բազում ընտանիքներ, բազում հարազատներ, բազմաթիվ կյանքեր, սակայն ամենացավալին այն էր, որ այլևս չկա այն, ինչ իր մանկությունն էր, այն հեքիաթային քաղաքը, որն իր կյանքի պատմության անբաժանելի մասնիկն էր։ Ես տանն էի, և որ ահավոր ձայնի արձագանքները հասավ Երևան,
եւ մեր սառնարանի վրայից հայելին ընկավ կոտրվեց։ Մեր վերևը հենց երրորդ հարկում այստեղ Երևանում ապրում է Հովհաննես Բադալյանը։ Նրա աղջիկը ճչալով դուրս թռավ։ Ու ես երևի ինտուիցիայով հեռախոսով զանգվեցի Գյումրի, չպատասխանեց։ Սարսափելի էր առաջի հայացքից, իսկապես սարսափելի էր, բայց անցնում էր մոտ կես ժամ, տարինակ ձևով դառնում էր սովորական, որովհետև այդ դիակները, այդ շենքերը, այդ հլված շենքերից մնացած պատերը, որի վրա մի տեղ խալի է կապած, ինչ-որ մեկի նկարով, այն աշակերտների չես իմանում, դպրոցականների, պավիսակների իրանց տետրերով, գիտեք, դա զարուրելի է, այ հիմա էլ եմ ուզվում։ Երրորդ հարկից մի հատ կին էր իշնում, պարանով, լվացքի պարանով կապել էին իրար իշնում էր, իրա երեխան իրա մեջքին կապած, այդ սաղ աստիճան է պաներ պլվածը, ու դա ոնց որ թանգարան մնացել էր, ու ես նկարում էի բոլորը, երբ որ իջավ գետնին, մոտեցանք, տեսանք, որ ոսկորներն ա մնացել էս ձեռքերի վրա, դա այս Կարբաչով ես իրան էլ էի նկարում, ավտոբուսով գալիս նայում էր բան, Կարբաչովը առասարակ խելակ արվել էր, էր շացել էր, պլատակների տակից բան են հանում, կենտանի մնացած մարդ, պլատակների տակից, եւ առաջինը հարցնում է Երևանին օբան չի պատահել, պլատակներից մարդ հանեցին, Կարբաչովին տեսավ, ասեց, Ղարաբաղը տվեցիք, դուք գիտեք, դա ուշ ազգի մոտ սենց բաներ գոյություն չունի։ Անցան տարիներ, քաղաքը աստիճանաբար մտավ իր բնականոն հունի մեջ, թվում էր, թե ամեն բան պիտի սկսվի նորից, կամ պիտի շարունակի իր ընթացքը, սակայն մի բան այլևս այն չէր, դա մարդու հոգեվիճակն էր։ Թվում էր, դառնությունն աստիճանաբար անցավ, ու այդայդու ճակատագիրը պիտի մատուցի հաճելի անակնկալներ, բայց առջևում 1993 թվականն էր, տարեթիվ, որ հայ ժողովրդի մոտ հիշվում է տաղանդավոր դերասաններից մեկի կորուստով։ Ծանր այն ժամանի դորերի մասին խոսելը, և ես կարող շատ բաներ չասեմ,
Նու եմ ես ստացվեց, որ մի տասը օր ես էի պարում Ֆրունզիկին։ Այսինքն ոչ թե ինքը հիվանդ էր, բան էր, այլ ինքը նևրոզ վիճակում էր, նու գիտես գուցե ավելի քիչ, մի 6-7 օր նևրոզ վիճակում էր, ինքը մենակ էր այդ ընթացքում, մարդ չկար իր կողքը, ինքը մի մութ սենյակում էր առասա գավրում, ես եկեղեցու կողքը, սենյակներ էր մութ, օրնել էր մութ, ամեն ինչը մութ էր այդ ժամանակ, եւ մութ տարիներ էին, եւ ինքը մագնիտոֆոնով շատ երկար ամեն օր խելագարվում էր Ալբինյոնի ադաժյոյի համար, դնում լսում էր ու վերլուծում էր, վերլուծում էր, ասում էր, ես ինչ անջարեղ կամպոզիտոր, ամբողջ դրամատուրգիան վերլուծում էր, նու այնպես եղավ, որ եւ վերջի օրն էլ էի ես այնտեղ, Արոդյան զանգեց, դե մի հատ մեքենա գդի, արի իմ հետևից գնանք Շերենցի թաղմանը, ազատ Շերենցի թաղումն էր այդ օրը, դեկտեմբերի 28-ին, ես իհարկե մեքենա չարեցի, գնացի, եմ Միջանցկի ծարտն իրա ձենը լսում էի, դա մոտապես ժամը 11-ն էր առավոտը, ինքը շատ ներվային վիճակում էր, սարսափելի, եվ ինքը բաներ անում, ինձ վրա գոռում էր, թե դու գիտես չէ, որ ես 7 տարի ֆիլմի հրաժարվել եմ, հիմա գրի սցենար, նկարի ես նկարվելու եմ մոտդ, նկարի այն մասին, որ իմ 4 կողմը շրջապատը գժեր են սա, եվ ուզում են ինձ ապացուցեն, որ ես գիժեմ, ես հանգստացնում է իրեն, վերջը քնացրեցի, ժամը 5-ն էր արդեն երեկոյան, ասի լավ, ինչքան կարող եմ այսպես նստել, մի հատ գնամ տուն կամ, դե պատկերացրեք այն ժամանակ, եւ տրամվայներ, եւ ավտոբուսներ, եւ կախված են չէ բոլոր դռներից, նու այդպես տրամվայից կախվելով ես բարձրացա մինչև Կոմիտաս, ուներ ճանաչում էին, ներս քաշեցին, բանարեցին ինձ, մետա տուն, մի քիչ հետո զանգ տվեցին, դե Արագիչի, մերը վատ է, ես դուրս եկա ինձ կողքի շենքը քույրս է ապրում, կոչեց ամուսնուն, ասեցի դե Ավայ Ավտովիչը իջնենք մի հատ, ռիփսիմ է, մի անգամից մարախու սկսվեց, 3 մետրի վրա անհնար էր տեսնել, դանդաղ իջել ենք, մինչև ես եկեղեցին, ու մտանքնես, տեսար արդեն չկա, նու պատկերացեք, թե իմ ձայնը դուրս չէր գալիս, եվ ես կարացած վիճակում էի, հետո մարդիկ եկան, Եկան, ամբողջ գիշեր նստած եմ եղել Ֆրունզի տիակի մոտ, եւ ամբողջ գիշեր մենք խոսել ենք իրար հետ. Եվ հիմա էլ, որ այս թատրոնը, որ ես ձեռնարկեցի արդեն, ամեն էտապում ես գնում եմ Պանթեոն, եւ հաշվետվություն եմ տալիս, թե ինչ է արված, ինչ է մնացել անելու, եւ այլն, եւ այլն։ Տարիներն անգամ չեն կարողացել բուժել վերքերը, քանի որ որևէ բան չի մոռացվում, քանի որ մարդու ապրած կյանքն ավարտվելով շարունակվում է պատմությամբ, իր պատմությամբ։ Այսօր կան բազում ֆիլմեր, որոնց միջոցով ռեժիսորն ասել է իր խոսքը,
խոսք, որը նաև ժամանակի թելադրանքն էր։ Սա մարդու պատմությունն է։ Թերևս ոչ, ռեժիսորի պատմությունն ու կենսագրությունն իր ֆիլմերն են։ Բազմաթիվ ֆիլմեր, ուր կա մարդու ճակատագիրը, բազում կերպարներ, որոնցից ամեն մեկն ունի իր հերոսին, ունի իր նախատիպը։ Թերևս սա է մարդու կյանքը, ապրել ու անընդհատ ստեղծագործել։ Մարդկության գրադարանում շարունակվում է գրվել ևս մեկ հատ օր, ռեժիսոր Ալբերտ Մկրտչյան անունով։